31 տարի անց դեկտեմբերի 7-ին Գյումրիի Սուրբ Յոթերքում խնկարկվում է զոհերի հիշատակը։ Մատուցված հոգեհանգստյան պատարագին ներկա էին նախագահ Արմեն Սարգսյանը, պատգամավորներ, մարզային ու քաղաքային իշխանության ներկայացուցիչներ, քաղաքական գործիչներ։ Պատարագի մասնակիցները արարողությունից հետո շարժվեցին դեպի Սուրբ Ամենափրկիչ եկեղեցի, երկրաշարժի զոհերի հիշատակին նվիրված հուշարձանի մոտ։ Սիրելի գյումրեցիներ, անցանք Ունելի միջով անցան եւ լույսը երևում է։ Արմեն Սարգսյանի խոսքով տարիների ընթացքում եւ գյումրեցիները, եւ սպիտակցիները, եւ վանաձորցիները համբերատար տարել են դժվարությունները, բայց նրանց սերը երբեք չի պակասել։ Երեք ես բախտը ունեցա մեր այսօրվա եւ ապագա երիտասարդ գյումրեցիներին լսելու եւ ուղղակի ամբողջ հոգով ուրախանալու, որ իսկապես կյանքը հաղթել է մահը։ Դուք ունեք այն, ինչ որ ունեցել եք, այն մեծ տաղանդը, սերը, հայրենիքի, երաժշտության, արվեստի, մշակույթի նկատմամբ, որ միշտ Գյումրին հայտնի է եղել եւ այն երբեք չի կորել։ Հիշատակի արարողություններ են անցկացվել Շիրակի մարզի բոլոր համայնքներում։ Ալա Բաղդասարյան, Խան Հովանիսյան, ժամը լրատվական։